ՀՀ Պաշտպանության նախարարի 2013 թվականի ապրիլի 8-ի համար 410N հրամանով սահմանվում է քաղաքացիների այն հիվանդությունների և ֆիզիկական թերությունների ցանկը, որոնց առկայության դեպքում վերջիններս ընդհանրապես պիտանի չեն զինվորական ծառայության։ Այսպիսով, այն զորակոչային տեղամասերին կցագրվող քաղաքացիները, զորակոչիկները, ժամկետային զինծառայողները, որոնք ունեն ծանր և խորը աստիճանի մտավոր հետամնացություն, խիստ արտահայտված խանգարումներ, ցկցկվող ֆսիխոտիկ, կայուն ինտելեկտուալ մնեստիկ, անձնային խանգարումներ, ֆսիխոօրգանական բնույթի, շիզոֆրենիա, անկախ ձևից, ընթացքից, ելքից, քրոնիկական զառանցանքային խանգարումներ, հաճախակի կրկնվող կարճատև ռեմիսիաներով ընթացող աֆեկտիվ խանգարումներ, երկբևեռ աֆեկտիվ խանգարումներ, հետադարձ դեպրեսիվ խանգարումներ եւ այլն, առհասարակ պիտանի չեն զինվորական ծառայության նանցնելուն։ Իսկ որոշ հիվանդությունների դեպքում, օրինակ շիզոաֆեկտիվ խանգարումների, երկատև ռեմիսիայով ընթացող աֆեկտիվ խանգարումների, չափավոր արտահայտված կամ կրկնվող ֆսիխոտիկ եւ ոչ ֆսիխոտիկ խանգարումների դեպքում, որոնք կարող են առաջացնել անձի ախտաբանական փոփոխություններ կամ երկատև ասթենիկ վիճակ, քաղաքացիները պիտանի չեն զինվորական ծառայության խաղաղ ժամանակ, այլ պիտանի են սահմանափակումով պատերազմի ժամանակ։ Հիվանդությունների եւ ֆիզիկական թերությունների սպառիչ ցանկը ներկայացված է ՀՀ Պաշտպանության նախարարի 2013 թվականի ապրիլի 8-ի համար 410N հրամանի հավելվածում։